Շնորհակալություն նման քննարկում կազմակերպելու եւ հրավիրելու համար։ Պարոն Նիշանազարյան, իրոք շատ հետաքրքիր հարց եք բարձրացնում, բայց հնարավոր չէ բարդ հարցերի վերաբերյալ խոսել այսպես պրիմիտիվ կատեգորիաներով։ Պետք է փորձենք մի քիչ ավելի բարդ ձևով խնդրին մոտենալ, բարդությանը մոտենալ, եւ հարցը այստեղ երկաթը էլիտաները չեն ցանկանում, թե չեն կարողանում։ Սա է գլխավոր հարցը ստեղծված իրավիճակում։ Ով կարող է, կարող է միայն էլիտան, որովհետև հասարակության կառուցվածքը այնպես է լինում, որ անհրաժեշտ է գործողության համար, հատկապես երբ մենք խոսում ենք ստրատեգիական գործողություններից, իսկ Արցախի հիմնախնդիրը, ընդհանրապես Արցախը պահելը դա ստրատեգիական հիմնախնդիրը, ես կասեի անգամ ստրատեգիական մշակույթի հիմնախնդիրը, ինչպես է դա տեղի ունենում, հա, սուբյեկտը, այսինքն իր էլիտայով ձևակերպում է խնդիրը, մնացած ճանապարհում արդեն ռացիոնալ գործողությունների արդյունքով կարողանում է ընտրել հնարավորությունների ամենաէֆեկտիվ տարբերակը եւ այդ տարբերակով ճանապարհ ցույց տալ ուղղորդել առաջնորդել արդեն այսպես ասենք, հա, լավ ոչ վատ իմաստով, բացական իմաստով, այլ նորմալ իմաստով, այլ ժողովրդի հասարակությանը։ Մեր խնդիրը այն է, որ վերջին 35 տարիների արդյունքում, պատահական չեմ ասում 35 տարիների, որովհետև Հայաստանի երրորդ հանրապետության էգզիստենցիալ իմաստը դրվել է Արցախի հիմնախնդիրը, բացասական սելեկցիայի արդյունքով ձևավորվել է նման որակի էլիտա, բացասական սելեկցիայի արդյունքում է տեղի ունեցել։ Հիմա մենք ունենք այն, ինչ ունենք, եւ այդ պատումները մենք վայելում ենք։ Նախորդ օրինակ քննարկումների ժամանակ շատ խոսվեց նույն այդ պատասխանատվության հարցով, ով պետք է ստանձնի, ինչպես պետք է համեմատականներ 88 թվականի հետ, բայց մենք ոչ մի կերպ չենք ցանկանում հաշվի նստել այդ իրողության հետ, որ 88 թվականի հասարակությունը եւ ներկայիս չհասարակությունը տարբեր երևույթներ են։ 88 թվականին մենք գործ ունենք մի հասարակության հետ, որտեղ պայմանական թվերով ասենք, հա, մոտ 5% նոմենկլատուրա եւ իր տես շրջապատով զավակներով լավ են ապրում, մնացած մասը ապրում են պլյուս մինուս հավասար նույն իրավիճակում, չկա բևեռվածություն սոցիալական այս ձևով, այս եղանակով, եւ այդ ժամանակ սկսված հարցը, հիմնադրված հանրապետությունը իր էգզիստենցիալ իմաստով հասել է այս իրավիճակին բոլորովին այլ կառուցվածքով առել։ Հիմա մենք ունենք մի ահռելի զանգված, որոնք չունեղորներ են, եւ ունենք նաեւ մի հսկայական պայմանական, ասենք, հա, հսկայական հատված, մոտավորապես օրինակ ենթադրենք, հա, այդ պայմանական թվերով ասենք 1000 ընտանիք, որոնք նույն այդ գաղափարական խնդիրը օգտագործելով իշխանություն են ունեցել տարբեր տարիների Հայաստանի 30 տարվա պատմության ընթացքում եւ ապրում են շատ լավ, ավելին իրենք 7 պորտով են ապրելու են շատ լավ, եւ այս իրավիճակում մենք ասում ենք, մենք ընդհանուր մի միություն ենք, պետք է ընդհանուր խնդիր ձևակերպենք, գնանք ընդհանուր խնդիր լուծենք, որը չի ստացվում, որովհետեւ նախորդ 35 տարիների ընթացքում ձևական էգզիստենցիան ունենալով Արցախյան հիմնահարցը մենք ձևավորել ենք սպառողական հասարակություն։ Խորքային իմաստով մենք չենք ընկալել, որ մենք ոչ Չեխիան ենք, ոչ Սլովակիան ենք, ոչ էլ Բելգիան ենք, մենք ունենք Արցախյան հիմնահարց, մենք ընդամենը 100 տարի առաջ ցեղասպանված ժողովուրդ ենք, որ նորից կանգնած ենք ցեղասպանության շեմին, որովհետև Ադրբեջանը երբեք չի ընդհարցրել, որ ինքը այդ հարցը լուծելու է ուժային ճանապարհով, իսկ ուժային ճանապարհով Ադրբեջանի հարցը լուծելը ենթադրում է ցեղասպանություն։ Պետք է շնորհակալ լինենք մենք Ալիևի իշխանությունից, որ իրենք դա ազնիվ են գտնվել այդ հարցով եւ չեն ընդհարցրել։ Մենք ինչ ենք արել, մենք չենք դիտարկել խնդիրը ամբողջությամբ, ձևավորել ենք սպառողական հասարակություն։ Պարոն Գասպարյանը մեջբերում էր Վեբերին, ես կմեջբերեմ Բոդրիանին, որ շատ հետաքրքիր աշխատություն ունի սպառողական հասարակության վերաբերյալ, որտեղ հիմնավորում է, որ սպառողական հասարակությունը կառուցվածքային աղքատության մասին է։ Կառուցվածք չի կարող սպառողական հասարակությունում 20% աղքատություն չլինի,
դա կառուցվածքային նախկատության հասարակություն է։ Եվ մենք ձևավորել ենք այդ հասարակությունը տուրք տալով հետ սառը պատերազմյան լիբերալիզմի հովերին, ձևավորել ենք այդ որակի տնտեսություն, այդ որակի չհասարակություն։ Այսօր մենք հասել ենք այստեղ եւ օգտվելով այդ խորագրից, այս քննարկման հնարավորությունների մասով արցախյան հիմնահարցի, պետք է մենք հիմա արձանագրենք, որ մենք ունենք երկու հնարավորություն ազատ Արցախի։ Առաջինը, մեր շոկերին կարող է հետևել, ամենայն դեպս շանսը, որպեսզի հետևի մեծ վերափոխումներ, այսինքն մենք շանս ունենք իսկականից ձևավորելու հասարակություն։ Եթե մենք համարում ենք մեզ, կարծում ենք, որ հայ ժողովուրդը, հայերը, Հայաստանի քաղաքացիները մարտունակ ժողովուրդ են, մարտահրավերներին տարածաշրջանի, աշխարհի կարող են մարտահրավերը ընդունել և փորձել դրանք դիմագրավել, մենք հիմա շանս ունենք ձևավորելու հասարակություն, որը իր կառուցվածքով նման չպետք է լինի այն հասարակությունը, որը հասարակությանը ձևավորվել է չհասարակությանը վերջին 30 տարիների ընթացքում։ Այս ճանապարհով պետք է գնալ և նույն պասիոնալիզմի մասին է, երբ որ խոսք գնաց։ Այն ինչ է պասիոնալիզմը, ինչպես ասում է Լև Գումիլյովը, երկար կանք ունեցող մարդկանց հատվածը, ցանկացած ժողովրդի մեջ նման կատեգորիա կա, ես սոցիոլոգիային չեմ տիրապետում, համոզված եմ նաև հայերի մեջ կա երկար կանքի մարդիկ, որոնք պատրաստ են ապրել հանուն նպատակի և հանուն այդ նպատակի նաև սերունդ ունենալ և սերունդ դասիրակել։ Այս ճանապարհով եթե մենք գնանք, այդ երկար կանքի մարդկանց բացահայտելու, համախմբելու և նոր որակի էլիտա ձևավորելու հարցով, մենք անպայմանորեն հաջողելու ենք, որովհետև եկեք անկեղծ լինենք, 2020 թվականին մարտի դաշտում ըստ էության պարտված պատերազմում, կապիտուլացված պատերազմում մենք մեզ ենք պարտվել, մենք իրականում պարտվել ենք ինքներս մեզ, որովհետև չենք ձևավորել այն հասարակությունը, չենք կարողացել, չենք ցանկացել, չի ստացվել, մի խոսքով դա հետագայում պատմաբանները կպարտեն, ինչպես ասում են, որի հետևանքով մենք ստացել ենք այդ արդյունքը և նույն 2018 թվական, որը նախերգանքն է եղել, հա, իշխանապետությունը Հայաստանում, այդ որակի էլիտա է եկել։ Այսինքն նորմալ հասարակության մեջ, պասիոնալ հասարակության մեջ այդ որակի էլիտա չէ կարող գա, ուղղակի անհնար է։ Հիմա սա մի ճանապարհ է ձևավորելու հասարակություն, լուծելու ներքին խնդիրները, որի հետևանքով արդեն մենք կարող ենք անցնել երկրորդ հնարավորությանը, դա Արցախի հիմնահարցի, եթե չասենք լուծումը, գոնե թե տրամաբանական հայանպաստ, եկեք ավելի ուղիղ տերմին ընդունեմ, հա, մարդավարի վիճակի գալը։ Այդ վիճակին գալու համար մեծ հնարավորություն է տվել անկախ իր կամքից, մտածված թե չմտածված, Ադրբեջանի Հանրապետությունը, իդեմս Ադրբեջանի իշխանության։ 20 թվականի պատերազմից հետո Ադրբեջանի ղեկավարությունը, իդեմս Իլհամ Ալիևի, իսկական կասուս բելի է տվել, իսկական կասուս բելի։ Վերջին 30 տարիների ընթացքում ամբողջ, երբ չեմ սիրում այդ տերմինը ընդունել, շատ ասել, հա, քաղաքակիրթ աշխարհը, ավելի նախընտրելի է երևի թե ասել առաջին աշխարհը, կամ այսպես ասենք, հա, աշխարհակարգի պատասխանատուները մեզ 30 տարի ասել են մի բան, Արցախի հիմնահարցը ռազմական լուծում չունի, բայց հետո պարզվել է ռազմական լուծում ունի, աշխարհակարգի պատասխանատուները դա ընդունել են, իգիտություն, որոշ պատասխանատուներ նույնիսկ երաշխավորել են իրենց ստորագրությամբ ռազմական լուծում։ Այսինքն հիմա եթե մենք հակառակ պրոցեսով անենք, մենք հնարավորություն ունենք բարոյական առումով համապատասխան ուժերի և համապատասխան բալանսների առկայության դեպքում հակառակը պարտադրելու և ստիպել ընդունելու։ Տեսեք, 30 տարի օրինակ, ասել են դուրս եկեք քարվաճարի շրջանից, քարվաճարից դուրս եկեք, ինչ է ասվել հայկական կողմից, որ եթե այդտեղից դուրս գանք,
չունենք Ադրբեջանի հետ խաղաղության պայմանակ, եւ ես հիմա մի փոքր այսպես ասենք, հա, պրիմիտիվ ասենք, քանի Ադրբեջանի հետ հարաբերությունները լուծված չի, մենք այդտեղից եթե դուրս գանք, Ադրբեջանի զինված ուժերը գալու են նստել այդ սարերին, այնտեղից կրակ են Ջերմուկի ուղությամբ, Բայոզդորի ուղությամբ, հետագայում այդտեղից արդեն Սևանի ուղությամբ, Վարդենիսի ուղությամբ, չէ՞ նույնն է սարը ասվել։ Տեղի ունեցել պատերազմ, պատերազմից հետո կա փաստաթուղթ, չասենք խաղաղության պայմանագիր, բայց ինչ-որ փաստաթուղթ, որտեղ, որով երաշխավորվում է, այսպես գոնե թե ժամանակավոր այդ խաղաղությունը։ Ինչից հետո Ադրբեջանի զինված ուժերը եկել են, նստել են այդ սարերի վրա ու կրակում են հայկական բնակավայրերից։ Ես ուզում եմ տեսնել եվրոպացիների, ամերիկացիների, ռուսաստանցիների աշխարհում ինչ-որ մեկի դեմքը, երբ որ օրինակ հայկական զինված ուժերը նորից կվերցնեն Քարվաճարի շրջանը, կնստեն Օմարի վրա եւ կասեն, այ հիմա եկեք խոսենք։ Այս անում ենք, որ մենք 30 տարի ձեզ ասում ենք, որ այս լավ չհասկացողները գալու են սարի վրա, նստեն կրակեն մեր վրա, հիմա մենք ուրիշ ճար չունենք։ Հիմա եթե մենք այդտեղից դուրս գանք, ով է երաշխավորը, որ նույնը չի կրկնելու։ Այսինքն մենք ունենք հստակ կասուս բելի, որ Հայաստանում աշխարհում տարածաշրջանում իրավիճակի համապատասխան փոփոխությունից հետո մենք կարող ենք տարածաշրջանում ռազմական ստատուս քվոյի տեսանկյունից նոր ստատուս քվո ձևակերպել եւ հասնել դրա։ Բայց դրա համար նորից եմ կրկնում, ամենաառաջնային խնդիրը շանսը օգտագործելն է եւ իրոք հասարակություն ձևավորել, հասարակություն ձևակերպելը, որը ունենա նպատակ, որը ունենա իմաստ, եւ այդ հասարակությունը չի կարող լինել սպառողական հասարակությունը, որը մենք 30 տարի հետևողականորեն ձևավորել ենք, եւ որի հետևանքը մենք ստացել ենք 2018-ը, այնուհետև 2020 թվականի ողբերգությունը։ Ես այս հարցով երբեմն երբ խոսակցություններ են լինում, հակապաստարկ եմ բերում, ասում եմ, դե զարգացած աշխարհը, առաջին աշխարհը, ինչպես կարող էր Հայաստանը այդ ամեն ինչ դուրս մնալ, Դե կներեք, բայց նախորդ 30 տարիների ընթացքում ես օրինակ այս հակապաստարկն եմ բերում։ Հայաստանը ինչքան մարդ է արտագաղթել։ Ուզում եք սպառողական հասարակության մեջ ապրել այդ խաղի կանոններով, այդ արժեհամակարգով։ Եկ գնացեք Ամերիկա, ինչպես որ գնում եք մեծ հաճույքով, գնացեք Բելգիա, ինչպես որ գնում եք մեծ հաճույքով, ինչ որ ձևով այս երկիրը իր մարտահրավերներով չի կարող նման հասարակություն կառուցել, չի կարող նման պետական համակարգ կառուցել, չի կարող նման այլասերված դեգեներատների հասարակության այսպես բարեհոգեբանական միջավայր ձևակերպել, չի կարող ուղղակի, եւ այդ հավաքական սկալները, որ գործվել են, դրա հիմա այս դարը ջուրը մենք հիմա խմում ենք բոլորով, սա դրա հետևանքն է, դրա համար այլ որակներով, այլ հիմքերով, այլ արժեքներով հասարակություն պետք է ձևակերպվի։ Եվ մի բան էլ վերջում հավելեմ, հա, բայց մեր նախնական խոսքի, որ անկախ նրանից Հայաստանի իշխանությունները կցանկանան, չեն ցանկանա, Հայաստանի բնակչության մի մասը, ես դժվար է հասարակությունը անվանել, հա, լավ է տերմին կա դրա համար, ազգաբնակչություն, Հայաստանի ազգաբնակչության մի մասը ցանկանում է, չի ցանկանում, ուզում են ադրբեջանցիների հետ հաշտվեն, թուրքերի հետ հաշտվեն, չհաշտվեն, ինչ անեն, Ղարաբաղը հանձնեն, չհանձնեն, մենք պետք է իրոք հասունություն ունենանք եւ հասկանանք, որ շատ բաներ ոչ հայկական պետականությունից է կախված, ոչ հայ ժողովրդից է կախված։ Հայերը ուզեն, չուզեն, որոշեն, չորոշեն, արցախյան հիմնահարցը լինելու է։ Այստեղ կա աշխարհակահաղակականություն եւ կա շատ մեծ շահեր։ Իրոք եկեք փորձենք, իհարկե հասկանալ շատ դժվար է, բայց այդ միֆերից դուրս գալ, հա, տարածաշրջանի ռազմակահաղակական ստատուս քվոն եւ այս աշխարհակահաղակական իրավիճակը, որ հիմա գոյություն ունի, ախուրյանցի անունները չեն որոշել։ Ամենայն հարգանքով ախուրյանցի անունների նկատմամբ, բայց իրենք չեն որոշել։ Հասկանում եք, եւ մյուս տեսանկյունից, եթե մենք այս տրամաբանությունը շարունակենք, մենք պետք է հասկանանք, որ մենակ մեր ուզելով չի, որ հակամարտությունը լինելու պատմությունը այդպիսի բան է։ Կներեք, բայց ես
երբ որ իմ դիսերտացիան գրում էի տեխնատոլական, հայ-ադրբեջանական հարաբերություններին էր վերաբերվում 1920-22 թվականներին հետ խորհրդային շրջանում, հա, երբ որ այդ ժամանակ Արցախի հիմնահարցի այդ լուծումը գտնվեց, կամ այսպես ասենք, կիսալուծումը գտնվեց, այդ ժամանակ էլ ժամանակի աշխարհակարգի պատասխանատուները փորձում էին դա ներկայացնել տնտեսական իրավիճակով, այսինքն Ղարաբաղը հանձնել եք, ոչինչ, մենք ձեզ բան կտանք, տեղը կտանք տնտեսական արտոնություններ, երկիրը երկիր կդարձնեք, կզարգանաք, սա այս հարցը թող այսպես մնա կամ արտահանվի։ Անգամ կա այդ փաստը, որ երբ Միասնիկյանը վերադառնում է Երևան, Երևանում քննարկում է ժամանակ, ասում է, դե ինչ անենք, Ադրբեջանը հրաժարվում էր սպառնում էր նավթամթերք չտրամադրել, իսկ առանց նավթամթերքի այդ ժամանակ դարձնալ չէր կարող գոյատևել։ Բայց ինչ եղավ տարիներ հետո, ընդամենը 2-8 հետո այդ խնդիրը պայթեց։ Պատմությունը այդպիսին է, այդպիսի տրամաբանություն ունի, այդպիսի տրամադրվածություն ունի։ Եվ եթե մենք ոչ վաղ անցյալի այս վերջին 2-3 տարիներն են նայենք, օրինակ Ադրբեջանը կարող էր այդ նվերը նաև չանել, չէ՞, կասուս բելին չտա, բայց իրանք տվեցին, չէ՞, եւ ապացուցեցին այսօրվա Ադրբեջանի քաղաքականությունը, ինչ է ապացուցում, որ իրենց համար խնդիրը փակ չէ, ոչ թե Ղարաբաղի մասով, այս անկեղծորեն Ադրբեջանի ներսում, եթե մենք սոցիոլոգիան նայենք, Ադրբեջանի վերնախավը, Ադրբեջանի ժողովուրդը, Ղարաբաղի հիմնահարցը դա պետությունը ինչ-որ բանի շուրջ կոնսոլիդացնելու, մարդկանց ինչ-որ գաղափարի շուրջ կոնսոլիդացնելու լավ պատրվակ է։ Այսօր Ղարաբաղն էլ հանձնես, վաղը ասելու են Սյունիքը, Սյունիքն էլ հանձնես, վաղը ասելու են Երևանը, Երևանը հանձնես, վաղը ասելու են Ծաղկաձորի անունը ինչ արել, Դարաչիչակ, այդ ամերը, իրանց պետք է օդուջերի նման։ Իրանք դա ըստ էության մենք պետք է հասկանանք, որ իրանց համար էլ դա տարածքային հարց չի, իրանց համար էլ դա գաղափարական հարց, գաղափարախոսական հարց, սա կարևոր խնդիրներ են եւ ստրատեգիական մշակույթի խնդիրներ են։ Եվ այս երկու ամփոփել նրանով, որ այս երկու հնարավորությունները մենք ունենք, պարոն Մելքշան Ազարյան, ձեր ասած էլիտան, որ չի ցանկանում, ես կարծում եմ չի կարողանում, որովհետեւ էլիտան բացական այսպես սելեկցիայի արդյունքում է ձևավորվել, միայն բավարար է նայել Հայաստանում, ես ձախակողմյան այսպես ասած մարքսիստական կոչերով չեմ հանդերձ գալիս, ոչ էլ այդ գաղափարախոսության կրողն եմ, կամ համարում եմ, որ այդ գաղափարախոսությունը շատ օգտակար է ստեղծված իրավիճակում, բայց ընդամենը մի փոքր հառևլիկ, տեսեք Հայաստանում հատ ֆինանսական տեսանկյունից հաջողության հասած մեծ փողեր աշխատած մարդկանց, մենք տեսեք ովքեր են հաջողվել, բայց տեսեք այդ մարդկանց, դրանց արժե համակարգը, մտածելակերպը, պատասխանատվությունը, ամեն ինչ իր տեղը կընկնի։ Մենք նախորդ քննարկման ժամանակ էլ այստեղ մենք ասում ենք, ժողովուրդը այսպես պետք է անի, ուսանողները լսարանում պատրաստեն, իսկ շատ կներեք, իսկ այս երկրից օգտվողները, այս երկրում հարստացողները, ամենակարևոր հարցն, այսինքն մենք գնանք հաղթենք, մենք ասած ամբողջ միավոր, հետո այդ հաղթանակը ո՞նց ենք կիսելու, այն ձևով ինչ որ կիսվել ա նախորդ 30 տարիների ընթացքում, մենք Երևանից ենք խոսում, Երևանը մեծ ա, մի քիչ իրավիճակը փոքր ա, Հայաստանը հայր ա, ո՞ր Ղարաբաղում մենք տեսել ենք ինչ ա կատարվել, դուք Ստեփանակերտում, պան Մելքշան Ազարյան, դուք ինքներդ եք պատերազմի ժամանակ այնտեղ ապրել, տեսել եք, չէ՞, մարդիկ հավասար են եղել, հավասար կրվել են, հավասար զոհվել են, հետո հավասար ա բաշխվել ամեն ինչ, հետևանքներ սա պետք ա լիներ։ Հիմա ունենք այս երկու շանսը, ես առաջարկում եմ մտածենք այս երկու շանսը ինչպես են կարողանում օգտագործել, ոչ թե մորալիստական տեսանկյունից, հա, բարեախրատական դասեր տալով, ինչ-որ ելույթներ ունենալով, այլ ոնց սա հնարավոր սա բերել քաղաքական դիրքավորման վրա, քաղաքական ռելսերի վրա, որը կվերածվի քաղաքական ծրագրի, և այս իշխանությունը, որը պարզ է բոլորի համար, թե ովքեր են իրենցից ինչ են ներկայացնում, և այդ առումով գոնե թե փառք Աստծո ազնվություն կա, ով են իրենք, ինչ են ցանկանում, ինչ են կարողանում անել, այդ մասին բոլորս գիտենք, այլընտրանքային ծրագիրը, այլընտրանքը ո՞րն է,
vor hincheri vara, aile drankain ca akakan saragir, vorov, hanara vor kalini, martkan samahambel, dur ardur, zecel, martkan set hosel, martkan samozel, martkan sarajnotel. Sajat anul, mej, aspesa sas, ain hangervana, vortev men hasel. Șnoraka. Șnoraka, lecam, jordan, jamanaka. Scape șata, e ascuns, e cartel, e jamita, e cartel, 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 Comunistacan cu sarcinile manifestului, vor hedo pe ce bază de vot, adcanel la tehcitanul ca marțunar de tehcitanul, mătați o martic pe ce zeva kirpet, zeraghire, pana zeva, caracacan, habat nuțiune lunețor, ce te-am caput de sa chimarticen, caracacan, habat nuțiune lunețor, caracacan borzișnere, da pe ce arten, da pe reacen, caracacan, zeraghri. Povanda Gusian, vorbesc pe chemă dată, vorbesc Hasara Gusian, es Jovotiez, Azgabana Gusian, Nezamas Gusian, Shahere, Ete, Vonsete, Avorbu, Mugenan, Martin Samozin. Asta pe chemă dată, vorbesc. Este Savata Sumem, Hai Jovoti, Havakatan, Arganda, Etkan, Cicora, Sel, vorbesc, Matazov Martic, Cicora, Kam Matazov Martic, Kam Matazov Martic, Evait Martic, Ienza Sedică. Ժամանակի ընթացքում, եթե ես լիա ուսը կարճ ժամանակի ընթացքում ասելու եմ։ Շնորհակալություն։